Ողջույն սիրելիներ, ես այսօր մենք գտնվում ենք Elite Plaza Business Center-ում։ Շատ լավ առիթ է, հետաքրքիր սեմինար Faberlic Online Business Project-ի կանանց համար, այն կանանց, ովքեր որոշել են փոխել իրենց կյանքը, անել բիզնես տնից իրենց երեխաների կողքին և լինել ֆինանսապես անկախ և կարեն։ Ահա, այսքան կանանց, որ դուք տեսնում եք, սա մեր թիմի շատ քիչ մասն է, ովքեր եկել են այսօրվա սեմինարին։ Նկարվում են շատ-շատերը, գեղեցիկ հագնված են։ Մենք շատ խելացի, գեղեցիկ կանայք ունենք, ովքեր որոշել են փոխել իրենց կյանքում ինչ-որ բան։ Դժվար է իհարկե այդ որոշումը կայացնել, փոխել քո կյանքում ինչ-որ բան, բայց ամենակարևոր բանը բիզնեսում սկսվում է այդտեղից։ Հիմա մենք քայլենք։ Եվ ասեմ, այսօր մեր սիրելի նաստավնիկ Նարիկ Խաչատրյանի ծննդյան տարեդարձն է։ Կապույտ կոստյումով մարդ, որի շնորհիվ հավաքվել են մեկ տեղում այսքան գեղեցիկ ու հրաշալի կանայք։ Հենց Քնարիկն է դրել այն հիմքը օնլայն բիզնեսի, որի շնորհիվ շատ-շատ կանայք ձեռքին բերել ֆինանսական անկախություն։ Եվ բոլորը շնորհակալ են իհարկե այս պրոյեկտի համար, շատ-շատերի համար այն մեծ-մեծ փոփոխություն է եղել։ Իրականում կնոջ համար շատ հաճելի է, երբ որ ինքը աշխատում է տնից, իր երեխաներին խնամելիս, իր երեխայի մեծանալը տեսնելիս և աշխատում է գումար տնից։ Դրանց հաճելի բան կարող եմ ասել չկա։ Եվ մեր օնլայն պրոյեկտի տնորեններից Արմինե Հունանյանը։ Մեր թիմի աղջիկները։ Եվս մեկ հարմար առիթ, ես ու Արմինեն տեսանք իրար։ Ապա-ապա միատ ուղիք եթերանը։ Սեմ պրիվետ, Պազդրավյալքի դեռ ռождения нашей семьи, который мы сюрприз, ждем, чтобы сюрприз дошел наконец-таки до Элит Плазы. Ովքեր ցանկանում են լինել ֆինանսապես անկախ, նրանք կարող են միանալ մեր թիմին։ Դռները բոլորի համար բաց են, պայմանները բոլորի համար հավասար են։ Պարզապես նրանք, ովքեր սովորում են և առաջ են գնում, աշխատում են իրենց վրա, հասնում են հաջողության։ Հաջողությունը դա երկնքից ընկած մանանա չէ։ Հաջողությունը դա ամենօրյա աշխատանք է։ Սիրով, քրտնաջան, համբերատար։ Իրականում այս բիզնեսը ձեր ծաղիկն է համարվում և դրա վրա պետք է շատ-շատ սիրով աշխատել։ Ոնց որ աշխատում է Քնարիկը և շատ-շատերը մեր պրոյեկտում և նրա թիմում։ Ես հիմա գիջնեմ ներքև և ընդեղից ևս մի փոքր վիդեո կանեմ։ Եվ հիմա շրջենք կանանց մեջ։ Աղջիկներ, տներեք, ձեզ խանգարեմ, մենք նկարվում ենք, խնդրեմ մի քանի բառով ասել, ինչ է այդ բիզնեսը ձեզ համար կամ ինչ է տվել ձեզ։ Խոսեր իմ աղջիկները, աղջիկներ ջան, խոսեք։ Նախ առաջինը ես ասեմ, ես արդեն տնորենի ստատուսում եմ, վերջերս հաստատեցի և ստացա 1000 եվրո բոնուսը։ Ես նույնպես մի օր ձեզ նման սկսել եմ,
Ունեմ երկու չարաճճի փոքրիկ բալիկ։ Պրոյեկտը սկսել եմ նորածին բալիկ հետ, բայց այսօր իմ կյանքը լիովին փոխվել է, աղջիկներ ջան, որովհետև ես արդեն կարողանում եմ լավ ապրել, հա, իմ բալիկներին լավ պահել, եւ սա ամենալավ բիզնեսա, որը դու կարող ես ունենալ առանց իշխոր գումար դնելու։ Գլխի վար շուրա տվել, չգիտեմ, իմ կյանքը։ Նույնը ձեզ եմ ցանկանում, որ դուք էլ համառորեն աշխատեք եւ առաջ գնաք։ Շատ լավ է, ես քեզ մեծ հաջողություններ եմ ուզում տրես Արքինե ջան, ինչպես նաեւ բոլորին։ Մենք հիմա մոտենում ենք մեր սիրելի Էլենին։ Էլենը գործընկերուհիներից է։ Էլեն ջան, դու ես աշխատում փոքրիկ բալիկի հետ։ Ինչ է փոխել այս բիզնեսը քո կյանքում։ Դարձել եմ ավելի կազմակերպված, ավելի պատասխանատու ու փոքրիկի հետ հասցնելի ինչ-որ բան իհարկե դժվար է, դրա համար ավելոր ջանքեր են պահանջվում, դա էլ վերում է ինձ հակարգապահության, որը այսօր շատ կարևոր է, շատերի մոտ բացակայում է, իմ մոտ էլ բացակայում, բայց հիմա ավելի կարևոր կանոնով իհարկե հետագայում էլ բալիկին ապահովել այն ամենով, ինչը որ բոլորս ենք ուզում, բոլոր մամաներս։ Շատ լավ, Էլեն ջան, ես քեզ մեծ հաջողություններ եմ ասում, ինչպես նաև թիմի մյուս աղջիկներին, պետք է ուղղակի հավատալ ուժերին։ Այո, իսկ դա ես հաստատում եմ, ես միշտ եմ հավատացել իմ ուժերին, ու իհարկե սա էլ ինչ որ Մոսկվա կառուցելիչի, սա իհարկե ստացվելու բոլորիս մոտ միայն ցանկությունն է։ Ու հավատ ինքներս մեր ուժերի հանդեպ։ Եթե հավատում ենք մեր ուժերին, իհարկե կանենք։ Գիտեք, հասկացում եք, բարձրավոր կասկածներով ու ինչ որ բան փորձելով ոչինչ չի ստացվել, ոչ ոքի մոտ, ոչ միայն այս քրականը։ Իհարկե ճիշտ է, Էլեն ջան, շնորհակալություն։ Սելինգերներ, այստեղ տեսնում եմ Սոնա Հովանիսյանին, մեր պրոյեկտի ոսկե տնորեններից է, շատ հրաշալի մարդ, ում հետ ընկերներ ենք։ Սոն ջան, ոչ բոլորին։ Սոն ջան, կասես, ինչ փոխեց այս բիզնեսը քո կյանքում եւ ինչու որոշեցիք անել այս բիզնեսը, ցանցային բիզնեսը։ Իմ կյանքում շատ բան փոխեց բիզնեսը, ամենաառաջինը, որ ես դարձա ֆինանսապես անկախ, ես դարձա իմ ժամանակի տերը, ես այդպես ոչ մեկի գերին չեմ, չակերտավորված, եւ ինչ հարց տվեց իրա։ Ինչու որոշեցի անել եւ ինչ փոխեց այս բիզնեսը։ Ինչու որոշեցի ցանցային բիզնեսով զբաղվել, որովհետեւ ես ինքս հասկացա, որ եթե ուզում եմ իմ կյանքը փոխեմ եւ հարստանամ, իսկ դա միայն լինում է բիզնեսի ճանապարհով, բայց քանի որ չունեի խնայած գումար թեկուս փոքրիկ բիզնես սկսելու համար եւ ուսումնասիրելով բիզնեսի տեսակները, դա այն ճանապարհը, որտեղ կարող եմ առանց մի կոպեկի ներդրման ունենալ բիզնես, որը ինձ մեծ եկամուտներ կբերի, դա հետ ցանցային բիզնեսներ, որի հետևանքով ես սկսեցի այս բիզնեսը։ Միգուցե ունենային շատ փող այլ բիզնես սկսեի, բայց հենց դա էր ամենաառաջին խթանը, երբ որ ես չունեի տտեսած գումար, բայց դա ինձ թույլ տվեց ունենալ սեփական բիզնես, որը այսօր ինձ բավականին մեծ եկամուտներ է բերում։ Եվ Սոն ջան, դու շնորհավորել քեզ, որովհետև Սոնան այս պրոյեկտի, այս բիզնեսի շնորհիվ չեն կողմ գնալ, ձեռք է բերել, գնել է բնակարան։ Այո, բնակարան եմ գնել, ինչի համար շատ ուրախ եմ ու երջանիկ եմ։ Դե, աստված մեզ հետ։ Բոլորից մեզ ձեռք բերումներ եմ մաղթում։ Շատ լավ հաջողություններ ենք մաղթում մեր պրոյեկտի բոլոր կանանց։ Շնորհակալություն Սոնա ջան։ Իրականում ինչ է անհրաժեշտ այս բիզնեսը անելու համար՝ հավատ սեփական ուժերի հանդեպ, հավատ այն առաջարկին, որը որ ձեզ անում են համացանցի միջոցով, մի քիչ ուսումնասիրել, ինչ այն իրենից ներկայացնում, հավատա սեփական ուժերին, որոշում կայացնել եւ ամեն օր աշխատել, ամեն օր սիրով աշխատել, հեշտ բան ոչ մի տեղ չկա։ Այս կառույցը, որ դուք տեսնում եք, բավական բարձրահարկ կառույց է, սրա հիմքերը շատ խորն են,
այս կառույցն էլ հեշտ չի կառուցվել։ Ցանկացած բան կառուցվում է դժվար, առավել ևս բիզնեսում։ Ես մաղթում եմ, որ յուրաքանչյուր կին գնահատի իր տաղանդը, իր ուժերը, որովհետև ցանկացած կնոջ մեջ կա մեծ տաղանդ։ Ու ասեմ ավելին, չբացահայտված տաղանդներ։ Եվ կարելի է դրանք բացահայտել, շատ-շատերը դրանք բացահայտել են մեր օնլայն պրոյեկտի շնորհիվ։ Եթե կցանկանաք միանալ մեր թիմին, կարող եք գրել, կարող եք զանգել, կարող եք մի ձևով իմաց տալ։ Մենք պատրաստ ենք համագործակցել ձեզ հետ։ Եվ ահա տեսնում եք ինչ հաճելի անակնկալ, երբ որ դու հավատում ես քո ուժերին, մի օր որոշում ես անել բիզնես և հավաքում ես քո շուրջը այսքան լավ կանանց։